Գորիս համայնքի ղեկավարը այժմ շարունակում է կլանավորված մնալ։ Օրեր առաջ վերաքնիչ դատարանը մերժել է Արուշ Արուշանյանի նկատմամբ որպես խփալման միջոց ընտրված կլանքը գրավով փոխարինելու մասին միջնորդությունը։ Ընտրված համայնքապետի լիազորություններն այժմ իրականացնում է փոխհամայնքապետ Արտյոմ Աղաջանյանը։ Մեր ժողովուրդը, ումը ընտրել են որպես խոշորացված համայնքի ղեկավար, ես կուզեի իր տեղը նստած լինի, ու այդ համայնքը, այդ խոշորացված համայնքը, դա ծանր պրոցես է, որ նստեն ղեկավար են, պաշտոնակատարները չեն արդարացնում, իսկ ումը, որ դատական պրոցես է գնացել, դա մեր մեղքը չի։ Թե ինչպես է ավականու աշխատանքների վրա անդրադառնում համայնքի ղեկավարի անազատության մեջ գտնվելու հանգամանքը, ըստ Արուշ Արուշանյան դաշինքը ներկայացնող Արմենուհի Սոնյանի, ազդում է նույնիսկ բնակիչների տրամադրության վրա։ Ավականու առաջին իստից սկսած մենք ղեկավարվում ենք պարոն Արուշանյանի ցուցումներով։ Բոլոր հարցերը մենք ուղարկում ենք պարոն Արուշանյանը, կալանավայրից դրա պատասխանները եւ իր ցուցումները ուղարկում է համայնքապետի բացակայությունը, խիստ ազդում է ծրագրերի իրականացման, ինչպես նաև մարդկանց նույնիսկ սովորական կենսական կյանքի վրա։ Հայ ազգային կոնգրես կուսակցությունից ընտրված ավական ու անդամ Կարեն Լազարյանի խոսքով, գործող համայնքի ղեկավարի բացակայությունը խոչընդոտում է նաև ավականու բնականոն աշխատանքին։ Միանշանակ բացասական է անդրադառնում Գորիս համայնքի վրա, Գորիսեցու վրա, կան հարցերը բազմաթիվ են, երեկվա Գորիսը չի, ունենք բազմաթիվ խնդիրներ, բազմաթիվ հոգսեր, հոգսերը էլ ավելի են շատացել, օրինակ ավականիստերի ժամանակ էլ լինում են հարցեր, որ անմիջապես համայնքի ղեկավարը պետք է պատասխանի։ Ընտրված համայնքապետի կալանավորման փաստը չմեկնաբանեցին քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից ընտրված ավականու անդամները։ Չնայած ստեղծված իրավիճակին, Գորիսի համայնքային իշխանությունը շարունակում է աշխատել։ Տարբեր բաժիներ համայնքապետարան իրաց աշխատանքները պատշաճ կատարում են, բայց եթե թիմի գլուխը այսօր մեզ հետ չէ, մի քիչ դժվար է ղեկավարել թիմին, շատ կցանկանայիք, որ ինքը շուտ մեզ միանար, ինչքան շուտ այնքան լավ, որպեսզի աշխատանքները ավելի մեծ դրական արդյունքներ ունենային։ Թերևս սա օրենսդրական այն դրույթն է, որը չի բխում իրականությունից, որովհետև հետպատերազմական իրավիճակում Հայաստանում փոխվել են բազմաթիվ առաջնահերթություններ։ Սյունիքը այսօր ունի 506 կիլոմետր սահման, պետք է հզոր խոշորացված համայնքի ղեկավարին իր տեղը նստած ամենօր առավոտից մինչև գնո աշխատի, պլանավորի, կազմակերպի։ Արուշ Արուշանյանի դատական գործի քննությունը դեռևս չի ավարտվել, իսկ սահմանամերձ համայնքի լուծում պահանջող բազմաթիվ խնդիրներ շարունակում են օրակարգում մնալ։ Հեղինե Մինասյան, Անահիտ Բաղդասարյան, Ռեգիոն 5+